Օրերս Ադրբեջանը Հայաստան վերադարձրեց գերեվարված 15 հայ զինծառայողներին։ Տեղեկություն տարածվեց, որ տղաներին վերադարձրել են Ակնայի ականապատ դաշտերի քարտեզների դիմաց։ Ավելի ուշ Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց, որ հայ ռազմագերիները քարտեզների դիմաց չեն վերադարձվել։ Հայաստանը դրանք վերադարձրել է անելով հումանիտար քայլ։ Հետագայում Շուշիում Ալիև Էրդողան զրույցից պարզվեց, որ ադրբեջանական կողմն ակնկալում է ստանալ պատերազմի հետևանքով իր վերահսկողության տակ անցած բոլոր տարածքների ականապատ դաշտերի քարտեզները։ Այդ քարտեզների վերաբերյալ շատ հակասական տեղեկություններ ու վերլուծություններ կան։ Ինչ որ քարտեզներ այնուամենայնիվ կան եւ եղել են, նշում է ռուս քաղաքական վերլուծաբան Պավել Ֆելգենգաուերը, քանի որ դրանք տարածքներ են, որոնք մինչ վերջերս հայկական վերահսկողության տակ էին, եւ պետք է որ նման դաշտեր լինեն նման հակամարտության առկայության դեպքում։ Բայց թե որքանով են այդ քարտեզները մանրամասն ու հստակ, որքանով են դրանք ակտուալ այսօր, այլ հարց է։ Վստահաբար այնտեղ կան հին ականապատ դաշտեր, որոնք ցանկապատված են ականներ ցուցանակներով։ Կան նաեւ գործող ականապատ դաշտեր, որոնցում մանրամասն ամեն բան հայտնի է, քանի որ գործող ականապատ դաշտերն անընդհատ սպասարկում են։ Կան նաև հին ականապատ տարածքներ, ինչ որ մեկը տեղադրել է ականը, թողել գնացել, եւ այդ ականը կարող է այնտեղ մնալ, եւ ոչ ոք չգիտի, դա կպայթի թե ոչ, հաշվի առնելով հանգամանքը, որ Ղարաբաղում պատերազմ է եղել 1990-ական թվականներին, վստահաբար այնտեղ եւս կան տարբեր ականապատ դաշտեր։ Հասկանալի չէ, թե որքան տեղեկատվություն կա ու կտրամադրվի, բայց կարծես ամբողջը չի տվել, քանի որ գերիներն էլ բոլորը չէ, որ վերադարձվել են։ Հետպատերազմյան իրավիճակը ռեգիոնում ինչպես է գնահատում։ Մայիսի կեսերից Ադրբեջանը խախտել է Հայաստանի սահմանը եւ տեղակայված է մեր տարածքում։ Հայաստանը դիմել է Հապքին, Ռուսաստանին եւ միջազգային հանրությունն առաջարկում է անցկացնել սահմանազատում։ Հայաստանը ջանում է ամեն կերպ Ռուսաստանին ավելի շատ ներքաշել այս իրավիճակում։ Դա բացատրելի է, չէ՞ որ Հայաստանը հապ կանդամ է։ Հայաստանի անվտանգության երաշխավորը համարվում է Ռուսաստանը։ Մեկ այլ հանգամանք եւս։ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ հապ գործընկերներն են խորհուրդ տալիս Հայաստանին չկրակել։ Ուստի սպասում ենք հապ կարձագանքին, իսկ հապը չի արձագանքելու։ Միակ եղանակը տարածաշրջանում ուժային հարաբերությունը փոխելու համար Հայաստանի տեսանկյունից Ռուսաստանին ընդգրկելն է այս գործընթացի մեջ, նշում է ռուս ռազմագետը, բայց պատերազմել ոչ ոք չի պատրաստվում, քանի որ հայերը ռեսուրս չունեն, ադրբեջանցիներն էլ այլ շահեր ունեն։ Սահմանը հստակեցված չէ եւ ներկայիս իրավիճակում այն հստակեցնելը բավականին բարդ գործընթաց է, բայց Հայաստանը ցանկանում է Ռուսաստանին իր կողմ ընդգրկել ամեն կերպ։ Դա միակ եղանակն է փոխել ուժային հարաբերակցությունը։ Այլ տարբերակ չկա, ռուսական առաջարկը հստակ է, որը ընդունում են նաև այլ երկրները, որ սահմանազատում արվի։ Խոսակցություններ կան, որ պետք է լինեն ռուսական սահմանապահ կետեր, բայց ես չեմ կարծում, թե դա իրականացնելը ողջ ծավալով հետաքրքրում է Ռուսաստանին։ Ռուսաստանն այդքան խորը չի ներքաշվի, քանի որ Ադրբեջանի հետ վիճելը ռուսական շահերի մեջ չի մտնում, իսկ հրադադարի պահպանումը ռուսական հետաքրքրությունների շրջանակում է։ Ինչ վերաբերում է սահմանագծմանը, դա բարդ գործընթաց է։ Կա նաև անկլավների թեման, դա նույնիսկ լավ հարաբերությունների դեպքում է բարդ իրականացնելը, ուր մնաց Հայաստանի և Ադրբեջանի դեպքում, բայց ցանկության դեպքում հնարավոր է։ Այսօր արդեն այդ մասին քիչ է խոսվում, քանի որ Հայաստանում ընտրություններ են լինելու։ Հետպատերազմյան շրջանում Ռուսաստանի ու Թուրքիայի ազդեցությունն էապես խորացել է տարածաշրջանում։ Նրանք ավելի կոնսոլիդացված են գործում, խոսում են վեցակողմ համագործակցության հարթակի մասին, որում փորձ է արվում ներքաշել նաև Վրաստանին։ Այս հարցում ռուս-թուրքական տարաձայնություններ կան։ Այս հարաբերությունները բարդ են եւ հավելյալ բարդացված են նրանով, որ թուրքական քաղաքականությունը մի կողմից ցարական քաղաքականություն է, այսինքն դա պուտինյան անձնական քաղաքականությունն է, նա է ազդում իրավիճակի վրա, նա ունի լավ անձնական հարաբերություններ Էրդողանի հետ եւ նա շատ կարեւորում է այդ հարաբերությունները, իսկ ռազմական եւ դիվանագիտական ապարատներում կարծում են, որ Թուրքիայի հետ անիմաստ է այդքան ակտիվ հարաբերվել, քանի որ Ռուսաստանն ու Թուրքիան ամեն դեպքում թշնամիներ են։ Հունիսի 16-ին վերջապես կայացավ Բայդեն-Պուտին առաջին հանդիպումը։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը գագաթնաժողովից առաջ հայտարարել էր, որ բանակցային սեղանին տարածաշրջանային խնդիրների շարքում նաև Ղարաբաղյան խնդիրն է, որից բանակցություններին հաջորդած ասուլիսներում նախագահները չխոսեցին։ Թե Պուտինը, թե Բայդենը բանակցությունները համարեցին կարևոր, սակայն զուսպ գտնվեցին եւ որևէ որակում չտվեցին, նշելով, թե բանակցությունների արդյունքները կարելի է դատել մի որոշ ժամանակ անց։
գործաբան Լիլիա Շևցովան անդրադառնալով բանակցություններին նշել է, որ այս բանակցություններով կողմերը փորձել են վերացնել լարվածությունը, պահպանելով դիրքորոշումներն այն հարցերում, որոնք չեզոքացնել հնարավոր չէ։ Ըստ նրա, ռուս-ամերիկյան հարաբերությունների փոխադարձ թշնամական վերաբերմունքը թակարդ է, որից դուրս գալ չի հաջողվում։ ԱՄՆ-ի համար Ռուսաստանի հետ հարաբերությունները կարևոր են գլոբալ կայունությունը պահպանելու, ինչպես նաև սեփական արտաքին քաղաքական խնդիրները լուծելու համար։ Ռուսաստանի համար Միացյալ Նահանգները շատ ավելին է նշանակում, դառնալով ներհամակարգային գործոն։ Այս հարաբերությունը գերտերության կարգավիճակի հաստատումն է, որը մնում է ռուսական համակարգի ողնաշարը։ Ամերիկան խաղում է թշնամու դերը, երբ Կրեմլին հասարակության մոբիլիզացիայի միջոց է պետք։ Որքան թույլ է ընտրությունների միջոցով իշխանության լեգիտիմությունը, այնքան անհրաժեշտ է թշնամին, կարծիք է հայտնել Շևցովան, շարունակելով, որ կողմերը տեսել են հարաբերությունների անդունդը և փոխադարձ խուսափել դրանից, թեև նրա խոսքով հստակ ռազմավարություն կողմերը չունեն միմյանց հանդեպ։ Վաշինգտոնը ստիպված է ժողովրդավարության համար պայքարը և Ռուսաստանի հետ աշխարհակաղակականությամբ զբաղվելու անհրաժեշտությունը համատեղելու միջոց գտնել։ Ամեն անգամ ստիպված է ընտրել, թե որն է ավելի կարևոր՝ Ուկրաինան Նավալնի և ազատություն, թե հերթիրներ Սիրիա, Իրան, Աֆղանստան։ Մինչ այժմ ԱՄՆ-ի ոչ մի նախագահ չի կարողացել լուծել այս խնդիրը, նշել է Շևցովան։ Նրա խոսքով Վաշինգտոնը պետք է հաջողանա Պուտինին, նախքան արևմուտքի հիմնական մարտահրավերի Չինաստանի վրա կենտրոնանալը։ Ռուսաստանի համար մարտահրավեր է առաջանում, ինչպես երկու հսկաների միջև արճակատման իրավիճակում չդառնալ որևէ մեկի ձեռքի գործիքը։ Կրակի շարքում լինելը վտանգավոր է, բայց Ռուսաստանի համար էլ ավելի վտանգավոր է գտնվել Չինական ճամբարում։ Զավեշտն այն է, որ Փարիզը և Բեռլինը գերադասում են հիմնական մարտահրավերը տեսնել Ռուսաստանին, այլ ոչ Չինաստանին։ Վելուցել է փորձագետը, հավելելով, որ սա նշանակում է, որ Բայդենին չհաջողվեց կառուցել Եվրոպան և Կրեմլը մանևրի դաշտ կունենա։ Ռուս քաղաքագետ Ալեքսանդր Սկակովը նշում է, որ Ղարաբաղյան թեման, եթե նշվել էր նախապես, ուրեմն քննարկվել է, սակայն դրա բացակայությունն ասուլիսից նշանակում է, որ ի վերջո սա փոքր թեմա է ռուս-ամերիկյան հարաբերություններում, բայց ոչ անկարևոր, քանի որ այդ մասին խոսվել է այս ընդլայնված բանակցությունների ընթացքում։ Ի վերջո սա հակամարտություն է, որը գտնվում է այս լարված ռեգիոնում, հետ սովետական տարածքում, այլ հակամարտությունների կողքին։ Այս հարցի չբարձրաձայնումը նաև նշանակում է, որ այս հարցում նոր որոշումներ չեն կայացվում, պարզապես ընդանում են քննարկումներ։ Ամրագրում ենք, որ Միացյալ Նահանգները պատրաստ չէ առանձին աշխատել այս գոտում, բայց նաև պատրաստ չէ զիջել այն դիրքերը, որոնք ուներ։ Պետք է մասնակցի հակամարտության գոտու բոլոր գործընթացներին, չմերժելով Ռուսաստանի դերն ու ազդեցությունը այս տարածաշրջանում։ Այստեղ հակասությունները մեծ չեն, սակայն սա ԵՀԿ Մինսկի խմբի օգտին քննարկում է եղել, նման տեսակետ հայտնեց վերլուծաբանը։